Եվ ասել ենք դեպքի վայր հակառդային, որոնց է միջոցներ տեսել ենք, որ օգտագործվում են այդտեղ հավաքվածների կողմից։ Զինծառայողների մասին է խոսքը։ Իսկ օգտագործված կրակոմանիշներ նկատել եք։ Չունեմ այլ հարցեր, պարոն Վարդան։ Քանի հարց ունեմ։ Խնդրեմ, նորից հարց։ Պարոն Ղանդիլյան, ձեր ստորաբաժանումը քանի հոգուց է կազմված։ Երկրորդ բանակային կորպուսի նիժերական վաշտը։ Չգիտեմ, դուք ինչ ստորաբաժանում եք եղել։ Երկրորդ բանակային կորպուսի նիժերական վաշտն է։ Վաշտն է։ Այդ օրը դեպքի օրը դուք քանի հոգով եք։ Երկու հոգով։ Երկու հոգով։ Ես և Գասպարյան Գևորգ։ Դուք և Գասպարյան Գևորգ։ Այ որ խնդրեմ, ինչով է տարբերվում ձեր գործունեությունը զինվորական ծառայության առանձնահատկությունը ինչով է տարբերվել զորամասի շինասարքավորման վաշտի ծառայության բնույթից, ինչ առանձնահատկություն եք ունեցել։ Ոչ մի առանձնահատկություն, պրոստը տարբեր տեղեր ենք մնացել, իրանք ուրիշ խնդիրով են վախվել, է բարձրացել, մենք ուրիշ խնդիրով ենք բարձրացել։ Այդ է էլի։ Այդ տեղը, որ դուք բնակվել եք, դա որ հատվածն է, մի հատ կնկարագրեք։ Գյուղի վերջն է համարյա, վառված տնից մի 500 մետրից մոտ վեր է։ Դեպի որ մաս։ Դեպի դիրքեր։ Հա, դեպի դիրքեր։ Այսինքն զինվորական կացարան, բանը, զինծառայողների զինվորական կացարան, եթե շարժ լիներ, տրանսպորտային միջոցների շարժ լիներ, դուք կնկատեիք։ Չէ։ Պետք է առաջ գայինք դեպի իրանց կողմ, որ պտից երևեր էլի տղերքի կացարանը։ Այսինքն չի երևացել կացարանը։ Չէ։ Դուք ինչ-որ բնակարանում եք բնակվել, էլի սեփական առանձնատուն։ Սեփական տուներ, հա, եկալներին ուտ էին բնակվում ժամանակավոր։ Դա գերեզման կար, այդ գերեզմանների ուղղությամբ դուք վերջի տնից Վերև, դեպի գերեզմաններից վերև։ Դեպի վերև։ Այ ես խնդրեմ, որ դուք դատարանին հայտնեք հետևյալը։ Դուք այդ օրը որ ժամին եք եղել այդ տարածքում։ Հունվարի 19-ին կամ 18-ին որ ժամին եք եղել։ Ժամը չեմ կարող հստակ ասեմ։ Ձեր ամենօրյա ծառայությունն է եղել, թե հերթապահություն եք իրականացրել։ Հերթապահություն է։ Հերթապահություն է։ Դուք ե՞րբ եք ընդունել հերթապահությունը։ Հունվարի 18-ին։ Չեմ կարող հիշել։ Առավոտյան, ցերեկը։ Չէ, առավոտյան ենք ընդունել։ Հա։ Բարձրացել ենք դիրքեր, իջել ենք, մնացել ենք հերթապահություն։ Նո, այդ դեպքեր են, էլի։ Այդ օրը, այդ հունվարի 18-ին ամբողջ օրը այդ տարածքում եք եղել։ Չէ։ Ժամը 4-ից 5-ից հետո ենք եկել դե։ Հա, այսինքն առավոտյան կողմ այդ հատվածում չեք եղել։ Չէ։ Իսկ այդ հատվածում, այդ ժամանակը, ձեր կողմից մատնանշված ժամանակահատվածից հետո դուք ինչ որ արտառոց միջադեպ, կրակոց, պայթյուն, հրկիզում, հրթիռային արձակում, բան չէ, ոչ մի բան։ Ոչ մի բան չէ, ոչ մի բան։ Իսկ տրանսպորտ աշխատել է այդտեղ։ Դե մեր ճանապարհով դեպի որ բարձրանում է, չէ։ Դուք ասում եք 500 մետր, որ ասում եք տեսանելի չէ կացարանը։ Այ ինչից դուք գիշերը որ ժամին ինչ նկատեցիք։ Գիշերը մեր կացարանում որ մենք մնում ենք, այո, այդտեղ ունենք ինժեներական սարքեր, զենք եւ այլ իրեր։ Այդտեղ գիշերը պետք է հերթապահեինք, դուրս գայինք, ներս մտնեինք, դուրս ենք եկել տանից, ելել ենք որ մի հատ մեր կացարանին մոտ շուկման կանք, նորից մտնենք ներս, դուրս ենք եկել, ձեներ ենք լսել։ Մոտեցել ենք դեպի աջ կողմ շենքի կացարանի, որտեղ որ մենք ենք մնացել։ Կացարանի աջ կողմից նոր երևացել է կրակը, տենց ձայներ, իջել ենք, գնացել ենք տեղի։ Այսինքն կացարանի աջ կողմից ամեն դեպքում այդ կացարանը տեսանելի է, թե կրակն եք տեսել։ Կրակն ենք տեսել։ Մի 50 մետրից, մի 40-50 մետր որ առաջանաս, արդեն երևում է, բայց ոչ լրիվ հատված էլ։ Իրանց ճանապարհը որ իջնում է։ Հետո իջաք երկուսով, իջաք այնտեղ։ Հա, երկուսով։ Այն մի հատ խնդրեմ, հանրային մեղադրողը այդ հարցը տվեց, բայց որը դեպքում դուք միայն ձեր բնութագրմամբ, ձեր բնութագրմամբ Եվոյին եք ֆիքսել, որին ճանաչել եք։ Ինչ էին անում այդ զինվորները։ Մնացած այնտեղ գտնվող անձինք ինչ էին անում։ Դե իրանց զինակից ընկերներին էր ձեր զենքը տային, մեկ այնտեղ խաղ էլի տենց հստակ չեմ հիշում, որ հստակ բան ասեմ։ հետո առաջի օգնություն էին ուզում ստային, այդպես խառը վիճակ։ Ասենք կոնկրետ որևէ մեկին կասեք, մատնաշեն Եղոն ինչ էր անում։ Եղոն ձեներ կտեր տղեկին վազեր, որ դռնից ներս մտներ, կրակը մեծ բանով վեր չէին կարեն, ինչ-որ մենք էլ ներս մտներ։ Ինչ չափսի կրակ է, կարող եք ասել։ Չափսը չեն կարող ասել։ Չէ, ինչ ծավալ է։ Այդ մեծ հրդեհ էր տենց ահավոր։ Տանիքն էլ հրդեհ ունեն, բայց մեծ ծավալի ահավոր հրդեհի ժամանակ ո՞նց էին ուզում մտնեին ներս։ Չեմ կարող ասել։ Ինչ։ Չեմ կարող ասել։ Իսկ այդտեղ հրամանատարների թիմում ինչ-որ մեկին տեսել եք։ Ո՞ր հրամանատարն։ Չգիտեմ, բարձրաստիճան զինվորականներ, քաղաքացիական հագուստով անձինք։ Չէ։ Իսկ քաղաքացիական տրանսպորտային միջոցներ եղել են, թե չէ։ Չեմ հիշում։ Չէ, երևի։ Դուք քանի րոպե եք մնացել այդտեղ։ Մի 10 րոպե։ 10 րոպե։ Ու թողել գնացել եք։ Ճիշտ է, այդպես։ Եվ դուք և Գևորգը։ Այո, իրար հետ։ Ձեզ որևէ մեկը որևէ բան չի հարցրել, խնդրել, պահանջել, Ոչ ոք։ հեռանալ դեպքի վայրից։ Չէ, ոչ ոք, ոչ մի բան։ Դուք որ գնացիք ո՞ր փուլն էր, արդեն կրակը հրդեհ մարվում էր, թե հենց հրդեհվում էր։ Չէ, հրդեհվում էր։ Հրդեհվում էր։ Դուք որևէ ողջ մնացած հետո որպես զինծառայող հետ որևէ խոսակցություն ունեցել եք, թե ոչ։ Ոչ մի կերպ չեք Ոչ խոսացել։ Մենք իրանց հետ տենց անմիջակի շփում չենք ունեցել։ Մենակ մարտական դիրքերում ինժեներական աշխատանքներ կատարել։ Չէ, այդ դեպքի պահին, որ դուք եկաք։ Չէ, դեպքի պահին չէ, ոչ մեկ էլ ոչ մի։ Որևէ մեկից որևէ բան չեք հարցրել։ Չէ, չէ։ Չհարցրեցիք, եւ այս ինչ ա եղել։ Չէ, դե տենց մենք էլ ենք խառնվել, իրար տեսանք, տենց վազում ենք էս կողմ, էն կողմ էլ եղել։ Նպատակը ո՞րն է վազել։ Դե, չգիտեմ, խառնվել ենք իրար, տենց չեմ կարող ասել էլ նպատակը ինչն է։ Գրիգորյան, լավ, լռություն։ Նա մոտը, շուրագետ մոտ եկեք նախ միկրոֆոնը։ Շարունակեք։ Դուք ինչ հեռախոս եք ունեցել այդ օրը ձեզ մոտ։ Ինչ են ասում են։ Սովորական է, ռասկնոպշնի։ Որևէ ձևով չեք նկարել, տեսա։ Չէ, ոչ։